Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Բան չի փոխվել։ Լոռու մարզի փոքրիկ բնակավայրի, Հագվի բնակավայրի դպրոցն է։ 88 թվականից այստեղ չի եղել դպրոց։ Ու եղել է դպրոց, բայց չեղածի հաշիվ։ Որ ուզեք, կարող եք ինտերնետում տեսնել, դե նկարներ կան շատ։ Այս է, սենց է, սենց է, փողերի վատնումն է։ Գիտեք ինչ էր ասում փողերի վատնումի օր նախագահ։ Երևի որ իր եղբայրը չի կարողացել 50% փայ մտնի դրանից է։ Իսկ հիմի կես մեծությունն է, այս սենց էս փոքրիկ բնակավայր։ Հե ետնամասը չգիտեմ, կփորձեմ հասցնեմ նկարեմ։ Ետնամասում մարզադաշտ է բաց, էլի բարձրակայք, ամբողջ բնակավայրի երեխաները գնում են այդտեղ ֆուտբոլ են խաղում։ Լուսավորությունը ամբողջովին արևային է։ Կփորձեմ հեսա, չգիտեմ ոնց անեմ, մի կտոր թեկուզ նկարեմ, հետը ավելացնեմ, որ տեսնեք ինչքան բան ա փոխվել, ժողովուրդ ջան։ Ու այս ամեն ինչը մեր վճարած հարկերի շնորհիվ է։ Դրա համար վճարեք հարկեր։